չկա, այդուհանդերձ ինչ ակնկալիքներ ունեք դատարանից, մասնավորապես օրերս այդ դատական իշխանության թեմայով քննարկումներ ընթանում եւ ակնկալիքներ ունեն դատարանները ավելի լավը դարձնելու ներկայիս իշխանությունները։ Ախտե 7 ամիս գործը ամբողջությամբ ձեր հսկողության տակ է, ամեն նիստին տեսնում եմ, որ բոլորդ ներկա եք լինում եւ ի սկզբանե որ գործը ջուր էր, գնալով եւ մենք ենք համոզում եւ մեղադրողները եւ նաեւ դատարանը, որտեղ գործ չկա եւ դա պատճառը, որ ամեն անգամ արհեստական մեղադրողները արդեն երկրորդ անգամ հետաձգում են այն պարագային, որ մեկ ամիս առաջվանից խոսակցություններ գնում, որ անընդհատ պետք է ապացողական մասին անցնենք եւ պատրաստ էին ներկայացնելու մեղադրողները, բայց ինչ-ինչ պատճառներով հետաձգվում էր, բայց հիմա նոր ժամանակ են ուզում։ Այսինքն իրանք ժամանակ են ուզում մի բանի համար, ասում ծավալուն էր գործը։ Դա քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածն է, արդեն մենք ենք դարել իրավաբաններ, համարներով է կարամ ասեմ, քրեական օրենսգրքի 19-րդ հոդվածն ասում, որ պետք է անհատապես բոլորին ներկայացնել, բայց իրանք ընդհանուր բան են ներկայացնում եւ շատ ճիշտ ներկայացրեց մեր Լիդիայի փաստաբանը Տաթևիկը, որ ես կոնկրետ իմ վրա ասեմ, չեմ ուզում որևէ մեկը ասեմ, եթե գրված է, այստեղ ես ամեն օր բերում եմ հետս, որ երբ որ դատախազները ավարտեն իրենց խոսքը, ես ինքս ներկայացնեմ, եթե ամեն անգամ ասում եմ, որ իմ մասով գրված է, որ նոյեմբերի ամսից այդ թվում նաև ես նախապատրաստել եմ աբեկշություն իրականացնեմ, բայց իմ անունը նշված է մարտի 4-ին, կամ իմ մասով գրեք մարտի 4-ից ես եմ միացել նախապատրաստել եմ, կամ մի գրեք 24-ից, եւ հետո նաև ապացողական մասը չեմ անում, որքանով է այդ քրեական դատավարության մեջ, որ ես իրավունք ունեմ ինչ-որ բաներ ասել, թե չէ, դեռ մի քիչ կաշկանդված եմ, քանի որ փաստաբաններ հետս չեմ, որ մեջ բերեմ այնտեղից, բայց ընդհանրապես գործը բարձ երևում է, որ ջուրա եւ կամաց իրանք են համոզվում, այդ իսկ պատճառով հետաձգվում։ Այսպես ասած, ինչ գործողություններ դուք պիտի անեիք մարտի 4-ից սկսած, գործի նյութերում ինչ են մեղադրողները։ Որևէ բան չկա, երբ որ նոր ներկայացրեցին իրենց այսպես ասած ապացողականը, միտեղ նշվեց իմ անուն ազգանունը մարտի 4-ին, որ ինչ-որ մարդկանց հետ միասին ես էլ եմ ներկա գտնվել այդ խոսակցությանը, բայց գործի նյութերում այդպիսի բան չկա, ես ուղղակի մի հոգու հետ այդ օրը Պავლոս Սրբազանի տանն եմ եղել եւ կենցաղային խոսակցություն է, բայց քանի որ մարտի 4-ին տարբեր խոսակցություններ են ձայնագրել, իրանք այդ բոլորը կպցրեցին իրար, մարտի 4-ը մի բանով ասեցին, որ Արա Ռոստոմյանը, այս մեկ այն մեկը ներկա են գտնվել եւ խոսացել են, բայց դա մի խոսակցություն չի եղել, ամբողջ օրվա ընթացքում ինչ-որ այդ օրն են ձայնագրել, այդ օրվա խոսակցություններն ա բերած։ Դուք նշեցիք, որ հիմք չկա, հա, ձգձգում են, ինչ իմաստ ունի, որևէ հրահանգիցություն ունի են սպասում, որպեսզի հասկանալի վերջով ինչ են անելու։ Դե այս գործը հրահանգով են եղել, հրահանգով բերել են մեզ, հրահանգով է պետք է անեն։ Այսինքն ամեն անգամն էլ պարզ երևում է, որ հրահանգա պետք է ձգեն, իրանք երևի ցուցումն է ստացել, որ ձգեն, երևի մինչև ընտրությունները ձգեն էլի։ Շնորհակալ։